Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, մենք կրկին EduArmenia-ի հարթակում ենք եւ այս անգամ մեր բանախոսը Սուրենն է Մանուկյան։ Ես ձեզ ժամանակը չեմ խլի եւ միանգամից հարթակը կտրամադրեմ Սուրենին։ Համեցեք։ Բարև ձեզ։ Գիտծանր օր է այսօր իմ համար, եւ բանատիվ ինտերվյուներ, բան դրա համար ներողություն եմ խնդրում ուշմիանալ համար, ուղղակի չնախատեսված եւս մի հարցազրույցեր, բայց հիմա շատ ավելի լավ եմ ինձ զգում այն առումով, որ այն թեմաները, որի մասին հիմա եմ խոսելու, այդ այսօրեական, հենց այսօրվա հետ կապված նույն եւ շատ դեպքում կրկնվող հարցերը չեն, որ բոլոր լրատվամիջոցները վերջին հաշվով նույն հարցերն են տալիս, որոնք իրենց հետաքրքրում է այսօր, քաղաքական հարցեր, ինչ անենք այսօր եւ այլն, բայց ես միշտ նաեւ այդ իմ հարցերում, հարցազրույցներում միշտ ասում եմ, որ հարցնում են ինչպես պետք է փոխենք պատկերացումները, արդյոք հեղափոխությունից այս կողմ փոխվել են իրենք մոտեցումները եւ այլն, ես միշտ ասում եմ, որ եթե մենք ուզում ենք 10 տարի հետո գոնե փոփոխություն տեսնենք, պետք է այսօր սկսենք դպրոցից, որովհետեւ ինքը գիտելիքը, մանավանդ այս ցեղասպանության հետ կապված գիտելիքը, նույն ենթադրում եմ այլ ոլորտներում էլ ուղղակի ես, քանի որ սրա մասնագետ եմ, սրա մասին կարող եմ նկատեմ, ինքը գիտելիքը ավանդական է եւ շատ ավանդույթի վրա հիմնված է միշտ, ու դու չես կարող շատ արագ մի օրվա մեջ դրու փոփոխություններ անես, բայց դու կարող ես ճիշտ մեսեջներ տաս, ճիշտ ուղերձներ տաս եւ այդ ուղերձները սկսեն կամաց աշխատեն, միջև որ որոշ ժամանակ հետո չդառնան գիտելիք, համընդհանուր գիտելիք եւ համընդունելի գիտելիք։ Եվ այդ առումով նաեւ շատ կարեւոր է ոչ թե միայն այն, թե ինչ ենք մենք մատուցում, որը նույնպես շատ կարեւոր է բնական, այլ ինչպես ենք այն մատուցում։ Որտեվ բոլորս է պարզ է, որ հայոց ցեղասպանության թեման ինքը պետք է մատուցվի դպրոցներում, ինքը պետք է լինի տարբեր կրթական հաստատությունների այդ ծրագրերի կարևոր մասը, բայց նաև այստեղ մենք խնդիր ունենք ինչ ձևով այն ներկայացնենք եւ որովհետեւ ինքը միաժամանակ շատ մեծ պոտենցիալ ունեցող թեմա է։ Ընդ որում պոտենցիալ եւ դրական եւ բացասական։ Այսինքն նրանից կախված թե մենք ոնց կներկայացնենք այդ թեման, մենք կարող ենք ունենանք բարդույթավորված, թեմայից խուսափող, ենթագիտակցորեն փախչող սերունդ, երեխա, մարդ եւ հակառակը։ Եթե մենք այլ ձևին ներկայացնենք, մենք կարող ենք ունենանք ավելի պատասխանատու, ավելի, չգիտեմ, խոհեմ, ավելի հարցերը ավելի շատ կշռադատող մի անձնավորություն, որը պարզ է, որ երկրորդն է մեր նպատակը։ Եւ այդ առումով այսօր իհարկե կարելի է ուղղակի խոսել ժամերով, բայց այսօր ես ճիշտն ասած նաեւ դեպի զրուցելով պայմանավորվեցի, առաջարկեցի մի բան, եւ ինքը ասաց, որ ինքը դա կարող է լինի, որպես թեմա, մենք փորձենք համաշխարհային փորձից գանք։ Որովհետև նաև սա առաջի ուղերձն է, որ ես կուզենայի ձեզ ուղղել եւ մենք պետք է հիշենք, որ հայոց ցեղասպանությունը միակ ցեղասպանությունը չի։ Մենք պետք է հիշենք, որ աշխարհում միշտ եղել են ցեղասպանություններ պատմության ընթացքում, տարբեր ժողովուրդներ ենթարկվել են ցեղասպանությունից եւ մենք միակ ժողովուրդը չենք, բայց մենք նաև ունիկալ ժողովուրդ ենք, որովհետեւ մենք վերապրել ենք եւ մենք հենց ցեղասպանության ընթացքում պետականություն ենք ստեղծել։ Նման բան ես այլ օրինակ չեմ տեսնում, որ դեռ արևմտյան Հայաստանում ցեղասպանություններ են տանում, արևելյան Հայաստանում արդեն Հայաստանի անկախությունն էին հռչակում, անկախ պետություն էին հռչակում։ Բայց էլի եմ ուզում կրկնեմ, որ մենք եզակի չենք, մենք միակը չենք։ Եվ սա նաեւ ինչի է կարեւոր երեխեքի պատմել ես իմ ուսանողներին միշտ ասա շեշտում եմ, որ մեր մեջ այդ բարդույթն է դուրս գա, որ մենք անբախտ ենք, որ էլի մեր հետ է դա կատարվել, որ մենք միակ լքված, չգիտեմ, դավաճանված ազգ ենք, ոչ մեկ հետ նման, այսինքն դա վատ է, էլի, այսինքն դա երեխեքի վրա, ցանկացած մարդու վրա վատ տպավորություն է թողնել, այդ պեսիմիստական ֆատալիզմը, որ դու քո վրա կրում ես,
Պետք է հասկանալ, որ պետք է ուղղակի ցույց տալ, որ հա, շատ մեծ ողբերգություն է, շատ մեծ հանցագործություն, շատ մեծ դժբախտություն, բայց մեր հետ տեղի չի ունեցել։ Եվ քանի որ միայն մեր հետ տեղի չի ունեցել, աշխարհի տարբեր ժողովուրդներ այս խնդրին բախվում են։ Ոնց բացատրեն երեխեքին, որ տարիքից սկսեն բացատրել, ինչպես բացատրեն։ Ես ինքս անձամբ կներեք, որ անձնականի օրինակ եմ բերում, կա լավ չի դա անել, բայց ես ինքս դեռ չգիտեմ, թեմայի մեջ եմ մասնակցում, չգիտեմ իմ տղաները դեռ փոքր են, ինչպես են իրենց սկսելու այդ թեման փոխել։ Դա բարդ է, բայց ամեն դեպքում գնում է փնտրտուք եւ մարդիկ ձևակերպել, որոնք կնեն ունիվերսալ տարբեր ցեղասպանությունների ուսումնասիրման առումով։ Ահա այս տարի ես նախորդ տարի, ուղիղ 1 տարի առաջ, անցած մարտի վերջ ապրիլի սկիզբ ես հրավիրվել էի Իսրայել, Yad Vashem ուշային համալիր կա այնտեղ, որը իրենց կենտրոնական ուշահամալիրն է, ոնց որ մեր Ծիծեռնակապերտը, բայց ինչ ավելի շատ, մեր մոտ եթե մի թանգարան է ուշահամալիրում, այնտեղ տարբեր թանգարաններ են, տարբեր նկատի ունեմ, բոլորն է կապված իրենց հրեից ցեղասպանության հետ, ցուցասրահներ կային, որտեղ արվեստի գործեր են ներկայացում երեխաներին նվիրված, թանգարան կար ընդհանուր պատմության, եւ նաեւ կա կրթական կենտրոն, մի առանձին մասնաշենք, որտեղ իրենք աշխարհի տարբեր մասերից ուսուցիչներ են բերում եւ վերապատրաստում, ինչպես անցնել հոլոկոստի թեման։ Ահա այնտեղ մշակել են որոշ այսպես ձևաչափ, այսինքն առաջարկություններ, ոնց կարելի է այս թեման դասավանդել եւ դրանով նախ առաջինը ուսանողները, ուսանող ասելով ավելի լայն ընկալումով էլի, սկսած դպրոցականներից վերջացնելով բուհական, հետբուհական եւ լրացուցիչ կրթություն ստացող մարդկանց, ինչպես կարելի է դասավանդել, ինչ ուղղությամբ տանել, որպեսզի այդ մարդիկ ավելի լավ ընկալեն կատարված, ավելի ամբողջական հասկանան ինչ է տեղի ունեցել եւ նաեւ խուսափեն այդ տրավմայից մի ծայրահեղություն որպես եւ հակառակը խուսափեն շատ ավելի թեթև այդ թեմայից նայելուց եւ թեման անհարկի տրիվիալիզացնելու կամ չգիտեմ, պարզեցնելուց։ Ահա ուղեցույց կա, որոշ բաներ կան եւ ես կուզենայի ձեր հետ կիսվեի։ Մենք քննարկենք եւ հասկանայինք, օրինակ, սա արդյոք աշխատում է մեր դեպքի հետ, թե չէ, որտեվ շատ օգտակար են խորհուրդները եւ ես ամենայն դեպս կարծում եմ, որ մենք մեր դեպքի հետ կարող ենք կիրառել եւ դպրոցում եւ սա երեխեքին նաեւ շատ ավելի գրավիչ կդարձնի թեման, որպեսզի ինչպես է ասացի, մեր հիմնական նպատակն է, որ երեխեքները չսկսեն խուսափել թեմայից, զուտ այն պատճառով, որ դա տրավմատիկ թեմա է, տրավմատիկ հիշողություն է եւ բարձր որ մարդը միշտ խուսափում, մարդը հեշտ ճանապարհներ է միշտ ընտրում, իսկ այդ բարդ ճանապարհներից խուսափում է։ Դրա համար ուրեմն տեսեք, առաջի բանը, որ իրենք առաջարկում են, դա ընդհանրապես բացատրել ինչ է եզրույթը, իրանց դեպքում հոլոկոստն է, բայց ավելի լայն վերցրած ինչ է ցեղասպանությունը, որտեվ շատ դեպքերում երեխաներն ավարտում են դպրոցները, ես համալսարանում դասավանդում եմ, իրենք չգիտեն դա ինչ է, այսինքն անունը գիտեն տերմինը ցեղասպանություն, բայց շատերը չգիտեն, որ դա իրավական տերմին է, որ դա հանցագործություն է, որ դա նկարագրողական տերմին չի, այսինքն իհարկե մեծ եղերն է կամ ջարդ այդ բառը իրանք նկարագրողական են, իրանք նկարագրում են ինչ որ կատարված մի, բայց ինքը ցեղասպանությունը իրավական տերմին է, պետք է դրանից բխող հետևանքները այնա, որ դա կատարողը պետք է պատասխանատվություն կրի, դրա կատարողին դու կարող ես դատի տաս, դրա կատարողը պետք է փոխհատուցի վնասը օրինակ, հա, այսինքն սա շատ ավելի հուսադրող է դարձնում բանը երևույթը, որովհետև մի բան, երբ որ դու ասում ես ջարդ է տեղի ունեցել, սպանել են ու վերջ, մի բան, որ դու ասում ես, որ միջազգային հանցագործություն է տեղի ունեցել եւ դա անհետևանք չի կարող անցնել։ Լավ, այսօր դեռ չեն պատժվել, այսօր դեռ չի փոխհատուցվել, բայց հաստատ դա մի օր լինելու է, մի օր պատժվելու է, մի օր ես նոր տեսա, որ տղայիս Zoom-ով եմ մտել, բայց կարծում եմ տարբերություն չկա։ Հա, բանը, ուրեմն հիմա դե բոլոր տներում այդպես է, չէ,
մի համակարգչից բոլորը օգտվում են, փորձում են տնային աշխատանքները եւ հիմնական աշխատանքը բանանել։ Ուրեմն առաջինը դա է, առաջի խորհուրդը, որ տալիս է Yad Vashem-ի կենտրոնը եւ ես այլ ցեղասպանությունների պարագաներները դա տեսել, տալ ճիշտ ճշգրիտ բնորոշում ինչ է ցեղասպանությունը, եւ ըստ այդ կոնվենցիայի որոշակի դեպքերի ժամանակ է ուղղակի ցեղասպանություն համարվում այդ երևույթը եւ հայոց ցեղասպանությունը լրիվ դրան համապատասխանում։ Այսինքն օրինակ կամ երեխաներին կարելի է տալ հենց ցեղասպանության կոնվենցիան դասի ժամանակ, երբ որ արդեն թեման վերջացրած կլինեք, տալ եւ ասել, եկեք իսկ հիմա համեմատենք, արդյոք հայոց ցեղասպանությունը համապատասխանում է սրան, թե չէ։ Կետերով անցնել, այդ 5 կետն են հիմնական, այդ 5 կետերով անցնել եւ հասկանալ, արդյոք այն ինչ որ մենք ձեր հետ անցանք, ես դասերի ընթացքում, արդյոք դա համապատասխանում է, թե չէ։ Իսկ այնպես խաղ անել երեխաների հետ եւ բաժանել դա լսարանում կամ դասարանում եւ իրենք դա կարողանան բանանեն։ Նաեւ իրենց հետ միգուցե կարելի է քննարկել, որ ինչ հետևանքներ այն ունի, որովհետեւ նույն կոնվենցիայում ինքը գրում է, որ պետք է պատժի ենթարկվեն այդ մարդիկ եւ այսինքն երեխաների հետ շատ ավելի փորձել այդ զգայական դաշտից իրենց դուրս բերել, որովհետեւ շատ դեպքերում մենք մնում ենք զգայական դաշտի այդ ազդեցության տակ եւ դրա համար խնդիրները հենց դերից են առաջանում հոգեբանորեն։ Եթե մենք փորձենք մի քիչ աբստրակտվենք, հասկանանք, որ սա հանցագործությունը արդեն եղել է, մի քիչ ավելի կրիտիկական սառը դատողությամբ դա անենք եւ եղել է, դե հիմա մենք ունենք նաեւ մի փաստաթուղթ, որ ինքը կարող է իրականացվի դատական գործընթաց դրա հետ։ Եկեք հասկանանք ինչ ճանապարհներով կարելի է այս հարցը լուծել։ Այսինքն երբ որ դու լուծում ես առաջարկում, շատ ավելի հեշտ է լինում։ Երկրորդ բանը, որ միշտ խորհուրդ են տալիս այս թեմայով զբաղվողները, դա ցույց տալ, որ ցեղասպանությունները դրանք բան չեն, իրենց կարելի է կանխել, այսինքն իրենք այնպես չի, որ իրենք տեղի են ունենալու անկախ մեր կամքից եւ մենք ոչ մի բան չենք կարող անել այն կանգնեցնելու համար։ Այդպես չի, պետք է նաեւ հասկանանք, որ սա մարդկային որոշում է, ինչ որ մի մարդ է կայացրել այդ որոշումը, մարդկային խումբ է կայացրել այդ որոշումը եւ եթե մարդկային խումբ է կայացրել այդ որոշումը, միշտ կարելի է այդ որոշման դեմ պայքարել, միշտ կարելի է այդ որոշումը, չգիտեմ, այդ որոշումը քննարկել եւ այլն։ Եվ առավել եւս միշտ կարելի է կրթել մարդու, որ երբևիցե նման որոշում չի կայացել։ Այսինքն պետք է խոսել, որ ինքը անխուսափելի իրողություն չի եւ եթե նույնիսկ ինչ որ մի հիմա կասեմ ինչի է սա կարևոր, եթե նույնիսկ ինչ որ մի տեղ իրենք նկատում են, որ նման բան կարող է լինել, միշտ կարող են կանխել։ Տեսեք, սա կարևոր է այն առումով, որ նաեւ երևի իրենց պետք է ասել, որ ցավոք սրտի այսօր ցեղասպանությունները աշխարհում էլի կատարվում են։ Այսօրվա ժամանակակից աշխարհում մենք ունենք Դարֆուրի դեպքը կա, Կոնգոյում է իրավիճակը շատ մոտ ցեղասպանական է, Ռոհինգյանների հետ կապված Մյանմարում։ Այսինքն կան տեղեր աշխարհում, որտեղ հենց այսօր ցեղասպանություն են տեղի ունենում եւ նույն ուսանողներին կարելի է առաջարկել ասել, որ այ դուք որպես անհատներ ինչ որ մի բան անելով, չգիտեմ, Facebook-ով ինչ որ բան գրելու, որ այդ նման բան պետք չի թույլ տալ կամ Իրարիա կյանքում ինչ որ բան կարող եք անել գլոբալ այդ պայքարի շրջանակներում եւ դա նաեւ կօգնի միգուցե իրենց միջև հարաբերությունների առումով, այսինքն իրենք կսկսեն մեկը մյուսի նկատմամբ ավելի հանդուրժող լինել, ավելի ընդունող լինել եւ այդ իրար միջև այդ հարաբերությունները շատ ավելի լավ բանի վրա դասավորեն։ Եթե փորձվի բացատրել, որ ցեղասպանությունը դա մարդու կողմից կատարված երևույթ է եւ ոչ թե տանուր ինչ որ մի իրենցից անկախ տարերային ինչ որ մի երևույթ է։ Եթե տարերային երևույթների դեմ, չգիտեմ, երկրաշարժի բանի դեմ պայքարելը մենք որպես մարդ չենք կարող, որովհետեւ իրենք տերում են անկախ մեր կյանքից։ Ցեղասպանությունը մեր կյանքի հետ կապ ունի եւ դրա համար ինքը շրջելի է եւ ինքը իր դեմ կարելի է պայքարել։ Շատ հետաքրքիր մի առաջարկել կա, այդ երրորդ ոնց որ բանն է, առաջարկը դա խուսափել պարզ պատասխաններից,
որտեղ շատ հաճախ հարց են տալիս եւ ուզում են որ դրա համար ստանալ բարձ պատասխան։ Ինչու, որովհետեւ, բայց այստեղ մենք նույնպես բախում ենք այն երևույթի, որ ինքը այնքան բարդ երևույթ է, այնքան շատ պատճառներ ունի, պատճառային տևանքային կապ է այնքան բարդ է, որ հեշտ չի լինի ուղղակի հարցին ճիշտ ուղղակի պատասխան տալ, եւ դրա համար նաեւ դա էլ պետք է երևի սովորացնել երեխաներին, որ միշտ չի ան B կամ ինչ-որ դեպքերում I հետևան կարող է C լինի եւ կարող է D լինի։ Եվ առումով այդ երրորդ խորհուրդը, որ տալիս են այս մասնագետները ցեղասպանությունների ուսումնասիրման, դա այն է, որ խուսափել պարզ պատասխանների, բարդ հարցերի համար տրվող պարզ պատասխանների։ Մյուսը, որ եթե շատ համաձայն եմ, դա խուսափել թվերից շատ դեպքերում, չկենտրոնանալ ոչ թե խուսափել, չկենտրոնանալ թվերի վրա եւ այս մենք էլ շատ սիրում ենք ասենք, որ 1.5 միլիոն մարդ զոհվեց, բայց ինքը այնքան 1.5 միլիոն թիվը ինքը այնքան անդեմ է, որ երեխեքը չեն պատկերացնում, թե լավ դրա հետևում ինչ կար։ Դրա հետևում օրինակ այս աղջիկը կար, որը Լուսինեի նկարում դրված է Ավրորան։ Դրա հետևում բազմազար մարդիկ էին, անհատ առանցին մարդիկ էին։ Դրա համար ես օրինակ խորհուրդ կտայի, եւ ես միշտ իմ ուսանողների հետ անում եմ, ես իրենց մի օր ուղարկում եմ տուն եւ ասում եմ այսօր խոսեք ձեր ծնողների հետ, փորձեք պարզեք ձեր ընտանեկան պատմություն։ Հասկանանք, թե ձեր ընտանիքում արդյոք կար վերապրող, թե չէ, եւ ինչպես է ինքը վերապրել, եւ շատ լավ արդյունք է ունենում, շատ միշտ գալիս ասում են ծնողներս հետ այնքան լավ երեք նստեցինք զրուցեցինք, այսինքն նաեւ շանս է մեր այսօրվա աշխարհում, որ բոլորը իրանց հեռախոսների մեջ են, չէ՞, մտած, լավ շանս է մի հատ հեռախոսները կողքի դնել, նստել եւ ընտանեկան մի հատ զրույց ծավալել նրա շուրջ, թե ով էին իրենց տատիկ պապիկները, որտեղից էին եկել, որտեղից է իրենց շարավիղը, որտեղից են իրենց արմատները եւ ակունքները, եւ սա թույլ կտա նաեւ ամեն մի երեխայի, ամեն մի ուսանողի հասկանալ թեման ինչքանով է իրեն առնչվում, որտեղ մեր սերնդի համար պարզ է, ես կոնկրետ իմ համար պարզ է, որտեղ ես տատիկ ունեցել, ով անցել այդ ամեն ինչով, ես անձամբ գիտեմ ինձ պատմել է։ Իմ ընտանիքի նորմ պատմությունն մասը։ Մյուս սերնդի համար դա բոլորովին ինչ-որ աբստրակտ մի բան է, իրանք երբևիցե չեն տեսել, չեն հանդիպել իրենց կյանքում մեկի հետ, ով առնչություն ուներ ցեղասպանության։ Եվ այդ առումով ուզեմ ասեմ, որ այստեղ շատ կարևոր է այդ թվերից, այդ առաջարկը, որ այստեղ արվում է, որ խուսափեք ուղղակի պարզ թվերից, թիվ նշելուց։ Ես չգիտեմ հիմա ոնց է, բայց մի ժամանակ առաջ դասագրքերը շատ թվառատ էին, չգիտեմ, լավ բառ եմ օգտագործում, թե չէ։ Թվախեղտ։ Ամիս ամսատ։ Ինչ։ Թվախեղտ։ Թվախեղտ են, հա, ես այդ բառը ունեի մտքում, չուզեցա շատ կոպիտ լինեմ, բայց բանը ամսաթիվ ու անուններ։ Այսօրը էստեղ ես, այսօրը էստեղ ես, այսօրը էստեղ ես։ Ինձ թվում է բնավ այդ չի կարևորը։ Կարևորը ընդհանրապես այս ամբողջ այդ տեղի ունեցածն էր, որը շատ ավելի լավ երեխեն կարող է անցալի եւ ամբողջ կյանքը իրեն գրի, եթե մի մարդու պատմություն ուսումնասիրի։ Մի մարդու ոնց էր այդ մարդը, այդ երեխան իրաց հասարակական, ոնց էր ինքը ապրում, ոնց իրան տեղանեցին, ոնց ինքը փրկվեց, ուր ինքը հասավ, ով իրենց սովից փրկեց, ով իրեն մի կտոր հաց տվեց, ով իրան այդ մի կտոր հաց ձեռքից վերցրեց։ Դա շատ ավելի կարևոր է մարդու նաև մարդկային, չգիտեմ, բնավորության ձևավորման համար։ Քան հիշի, թե մուշի ինքնապաշտպանական կռիվը որը որ ամիսն է եղել եւ ով են եղել հրամանատարները, ու մի 12 հոգու անազգանուն, որ անհնար է հիշել ուղղակի։ Ես հիմա չգիտեմ, միգուցե ինչ-որ բան փոխվել է այս վերջի տարիներին, բայց ժամանակին այդ առումով գրքերը ահավոր վատն էին։ Մյուս կարևոր բանը, որ մենք պետք է ի նկատի ունենանք բանի մեջ երեխեքի հետ խոսելու առումով, դա կանոն ժամանակակից աշխարհում ենք ապրում, ավելի նկարազարդ է ամեն ինչ իրենց ներկայացնել։ Ընդ որում
ասեմ ինչի նկատի ունեմ։ Բնավ նկատի չունեմ սարսափելի սարսափազդու տեսարան բոլորովին, որովհետև նախ դրանով մեր երեխեքին չես զարմացնի։ Ամբողջ օրը հեռուստատեսությամբ միացնում ես նույն բանն է, չգիտեմ, ավտովթարներից սկսած, կինոներով վերջացրած, բոլոր բաներում սպանված մարդիկ, դիակներ եւ այլն, դրանով իրան բայց ներկայացնել այն ժամանակվա մարդկանց նկարները, ներկայացնել այն ժամանակվա մեր հայրենիքի պատկերները, որովհետեւ ես միշտ այդ համեմատությունն անում եմ ու իմ ուսանողների հետ միշտ անում եմ, ցույց եմ տալիս մի քանի պատկեր հանրայդ, Փարիզն եմ ցույց տալիս, չգիտեմ, Վաշինգտոնն եմ ցույց, ու իրանք շատ դեպքերում ասում են, էս Լոնդոնն է, էս Մոսկվան է, գիտենք, էս են, այս գիտենք, որ ամեն այդ հայտնի պատկերները։ Հետո հայկական քաղաքներն եմ ներկայացնում, Վանը, չգիտեմ, Դիարբեքիր, բան, Մուշ, Կարս, ոչ մի պատասխան բնականաբար, դրանք իրենց համար խորտ բաներ են։ Ես կարծում եմ, դա այդքան է ճիշտ չի, որովհետև մենք միշտ խոսում ենք դրա մասին, բայց կորցնում ենք դրա պատկերը, մեր համար դա այդ պատկերները շատ կարևոր են եւ ես խորհուրդ կտայի նաեւ գոնե մի քանի հատ, չասեմ բոլորը, գոնե մի 5-6 քաղաքների ամենահայտնի այդ տեսարանները դնել, որպեսզի երեխեքի մոտ ուղղակի կապ լինի եւ իրենք հասկանան, թե ինչ էր Արևմտյան Հայաստանը եւ ինչպես էր, այսինքն դե ինչպես էին մարդիկ ապրում եւ որտեղ էին մարդիկ ապրում։ Նորից կրկնեմ այդ անհատական պատմությունների կարևորությունը, որովհետև նաև շատ օրինակ լավ աշխատում է իմ դեպքում, երբ որ օքեյ դասարների կյանքի պատմությունն ես դնում, այսինքն նույն Ավրորայի պատմությունը այդ առումով իհարկե շատ տպավորիչ է, աղջիկները շատ են տպավորվում, բայց այնտեղ ուրիշ պատմություններ կա Վարամ Դադրյանի պատմությունը, որ օրագիր էր պահում 11-12 տարեկան տղա էր, որագիր է պահել, եզակի օրագրերից մեկն է ցեղասպանության ժամանակ, այսինքն միշտ կարելի է դրանք որպես sense կողմնակի դիդակտիկ նյութ կարելի ասել, օգտագործել բանի համար, այդ դասերի համար եւ կարծում եմ, որ իրանք ինչ-որ նոր բան ներդնեն, Նաև ես կարծում եմ, որ կարելի է շատ բաներ կարծրատիպեր կան, որ մեր մեջ մտածեն եւ դրանք կոտրելու ամենալավ ժամանակն է հենց այդ քննարկումների միջոցով, օրինակ քաչի որ ասում են չեն կռվել ոչխարի նման գնաց է մահացել։ Այդ տենց հայտնի տենց մեր մեջ մտած մի հատ բան է։ Ես օրինակ կառաջարկի երեխեքին գրել ինքնապաշտպանական կռիվների մասին։ Իրանք շատ են եւ երբ որ երեխեքը ինչ-որ բան պրպտեն, ինտերնետից գտնեն, փորձեն մի բան ներկայացնեն, այդ պատկերը ամբողջությամբ կոտրվում է։ Մի դասին ես անում եմ ուսանողներիս հետ, մի օրվա դրանից մի օր առաջվա քննարկում եմ անում եւ իրանք բոլորը ասում են ինչպես կարելի էր բաներով գնում են քարավանով 100 մարդ է գնում 2 հոգի հրացանով կողքերից չեն պայքարում բան դրանց հետո էս հետները խոսում հասկանում են որ ասում են հետո նաև ինչ իրանք նաև հասկանում են դժվարությունը կազմակերպելու ինքնապաշտպանության ինչ պետք է լինի որ ինքնապաշտպանությունը կազմակերպեն այսինքն շատ ավելի լավ եւ խորը մտնում են թեմայի մեջ երբ որ առաջարկում ես այդ ինքնապաշտպանությունները նայել իսկ փառք Աստծո բանում ինտերնետում նյութ շատ կա, այնպես որ այդ ինքնապաշտպանությունը կարելի է նայել, ընդ որում հետաքրքիր է, որ հեչ պարտադիր չի, որ ինքնապաշտպանությունը լինի զինված ինքնապաշտպանություն։ Բազմաթիվ դեպքեր կան, որոնք դիմադրություն են, պարզ դիմադրություն, բայց իսկն զինված ինքնապաշտպանություն չեն, օրինակ, չգիտեմ, կանայք կամ աղջիկները իրենց ժայռից նետ էին նետում, գցում, որպեսզի բաժին չհասնեն թուրքերին, դա էլի ինչ-որ ձև է ինքնապաշտպանման կամ հայ մայրերը անապատներում երեխաներին տառեր էին սովորացնում կամ որբանոցներում ինչ կրթություն էր տրվում այս մարդկանց ինչ սովորացնում էին եւ կարծում եմ որ դրանք այդ բոլորը էլի շատ լավ պատկեր են փոխում են մի ամբողջ պատկերացում կատարվածի վերաբերյալ եւ նաեւ ուսանողները կամ բաները աշակերտները դադարում են այդ թեման դադարում է վանել իրենց, որովհետև այդ միշտ մորթվածի բարդույթը շատ հեշտ կորում է եւ մարդիկ սկսում են այլևս չնայել երևույթին որպես պարզ մի բան։ Եկան սպանեցին բան վերջացավ։ Այլ հասկանում են, որ
ամեն մի պատմություն, ամեն մի բնակավար, ամեն մի գործողություն իրենք տարբեր են եւ մարդիկ փորձել են երկեր գտնել այն ժամանակ, այնպես չի որ միանգամից գնացի այլ հարց որ ինչ որ մի տեղերում ստացվել էր, ինչ որ մի տեղում չէր ստացվել։ Ես նաեւ կառաջարկի բանը, որպեսզի ավելի ես միշտ անում եմ, որպեսզի ավելի աշխուժանա այդ քննարկումը, փաստաթղթեր նայել, շատ են, եւ գերմանական փաստաթղթեր կա, թվված, երբ կան ռուսական փաստաթղթեր, անգլիական փաստաթղթեր կան, նաեւ բաները, թուրքական փաստաթղթեր կան, թվված, թարգմանված, ինչ որ մի քանիսի հատված վերցնել փաստաթղթերի կամ հեռագրերի բաների ու իրենց բաժանել, փորձել դասարանում կամ լսարանում դրանք վերլուծել։ Հասկանալ թե լավ, օրինակ, եթե դուք ստանայիք նման հրաման, ինչ կանեիք, օրինակ։ Արդյոք կատարեիք կամ չէիք կատարի, կամ բանը, եթե դուք այսպիսի իրավիճակում գտնվեիք, ինչ կարելի էր անել, ինչ երկեր կարելի էր այստեղից գտնել դուրս գալ։ Սուրեն ջան, Դա էլ հայ ջան։ կներես, որ ընդհատում եմ 1 րոպեից կավարտվի տեսա։ Պիտի խնդրեմ, որ այո, նույն հղումով նորից կմտնենք շարունակելու համար։ Շատ լավ։ Հա, ուզում ասեմ, որ էլի շատ կարևոր է նաև որ երեխեքը այդ ժամանակի ոգին որ զգան, այդ փաստաթղթերը լինեն իրենց ձեռքի տակ, որտեղ նաև լեզվի ոչ կա գրելու ոչ բան, եւ էլի շատ ինքը ազդեցիկ է, երբ որ իրենք էլ փաստաթ, հետո մանավանդ որ իրանք ձեռք ինչ որ բան տալիս է լսանում, որի հետ իրանք կարողանում են իրար հետ գոնե քննարկել, ինքը շատ ավելի այդ գիտելիքը իրենց համար նստացնում է, եւ այս առումով իհարկե անգնահատելի են վերապրողների հուշերը, մանավանդ երբ որ պատմում են։ Վիդեոներ շատ են, ինտերնետում շատ կան նման վիդեոներ, եթե դնում եք ու իրենք նայում են, էլի